Пленарната подписване на двустранни документи в присъствието и с президентите на Република Армения, негово превъзходителство Пахан Хачатурян, и президента на Република България, негово превъзходителство господин Румен Радев. Ladies and gentlemen, the ceremony of signing bilateral documents in the presence and with the President of the Republic of Romania, His Excellency Mr. Vahan Khachaturian, and the President of the Republic of Bulgaria, His Excellency Румен Радев. Signing of a подписване на съвместна декларация за двустранните отношения между Република Армения и Република България. Signing of a joint declaration of bilateral relations between the Republic of Armenia and the Republic of Bulgaria. On behalf of the Armenian Senate, the document is signed by His Excellency Mr. Vahin Khachaturian, President of the Republic of Armenia. On behalf of the Bulgarian Senate, the document is signed by His Excellency Mr. Румен Радев, President of the Republic of Bulgaria. Подписва се съвместна декларация за двустранните отношения между Република Армения и Република България. От арменска страна подписва негово превъзходителство господин Вахан Хачатурян, президент на Република Армения. От българска страна негово превъзходителство господин Румен Радев, президент на Република България. Подписва се протокол за създаване на Арменско-Българска търговско-икономическа камера. Подписва се от арменска страна господин Гаик Маркарян, председател на Републиканския съвет на работодателите на Република Армения. От българска страна господин Васил Велев, председател на управителния съвет на Асоциацията на индустриалния капитал в България. Signing off minutes of the establishment of the Armenian-Bulgarian Chamber of Commerce Economy. On behalf of the Armenian side, the document is signed by Mr. Gaik Markurian, Chairman of the Republican Union of Employees at the Republic of Armenia. On behalf of the Bulgarian side, the document is signed by Mr. Vasil Velev, Chairman of the Governing Board of the Bulgarian Industrial Capital Association. Следват изявления на двамата президента. Уважаеми господин президент, уважаеми дами и господа, уважаеми представители на медиите, радвам се, че мога да приветствам в България президентът на Република Армения,
господин Вахан Хачатурян. Շնորհակալություն ձեր պատրաստակամության համար, շնորհակալություն իհարկե հյուրասիրության համար. Հարգելի մասնակիցներ, ուրախ եմ պետական այցով գտնվել Բուլղարիայի Հանրապետությունում. Խորհրդանշական այս տարի է մեզ համար, ինչպես նաև նշեց Մեծարգո պարոն նախագահ, մենք նշում ենք մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Ռադևին հրավերի և ջերմ հյուրընկալության համար։ Երախտապարտ եմ նաև անկեղծ ու բարեկամական մթնոլորտում մտքերի փոխանակման նշանակալի հարցերի շուրջ քննարկումների և երկկողմ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում մեր համագործակցության հետագա խորացման շուրջ փոխմբարման համար։ Ես հիշատակեցի դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը, սակայն պետք է անդրադարձ կատարեմ մեր երկու ժողովրդների միջև բարեկամության, եղբայրության, փոխադարձ խորը հարգանքի ու ըմբռնման դարավոր ավանդույթներին։ Մեզ միավորում են ինչպես ընդհանուր արժեքները և մշակութային մտերմությունը, այնպես էլ համատեղ հանուն ազատության և անկախության հերոսական պայքարի պատմության էջերը։ Ցանկանում եմ խորին երախտագիտություն հայտնել Բուլղարական պետությանը և Բուլղար ժողովրդին, մեր հայրենակիցներին տրամադրած ապաստանի, հոգացության, խաղաղ ապրելու, զարգանալու և միևնույն ժամանակ ազգային ինքնությունն ու դիմագիծը պահպանելու հնարավորության համար։ Շնորհակալ եմ նաև հայկական մշակութային ժառանգության նկատմամբ Բուլղարական իշխանությունների հոգատար վերաբերմունքի և հայ համայնքին շնորհակալաբար տրամադրվող աջակցության համար։ Մեր օրը Հայաստան և Բուլղարիան կապված են փոխգործակցության համար անդրաժեշտ միջազգային իրավական արդյունավայր գործիքակազմով։ Արկային երկկողմ հարաբերությունների առավել խորացման համար անդրաժեշտ բոլոր ձևաչափերը և մեխանիզմները։ Ցանկանում եմ գովունակությունս հայտնել կայուն քաղաքական երկխոսության և երկկողմ հարաբերություններում գրանցվող հաջողությունների առնչության։ Միաժամանակ կարևորում եմ մեր երկու երկրների տնտեսական, առևտրային և ներդրումային ոլորտներում առկա ներուժի առավել արդյունավետ օգտագործումը։ Բարձր եմ գնահատում մեր երկու երկրների միջև առկա համագործակցություն ինչպես երկող, այնպես էլ բազմակող ձևաչափերում, այդ թվում Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն գործընկերության համատեքստում, ինչպես նաև Բուլղարիայի կայուն աջակցությունն այդ հարաբերությունների զարգացմանը, որի համար մենք շնորհակալ ենք։ Բուլղարիան Հայաստանի համար վստահելի գործընկեր է տարածաշրջանային փոխկապակցության բարձրացման ոլորտում։ Բուլղարիան նաև այն բարեկամական դուռն է, որը բացի դեպի Եվրոպա հայկական արտադրանքի արտանման համար։ Հայկական կողմը հետաքրքրված է երկու երկրների միավորող ենթակառուցվածքների բարելավմամբ և զարգացմամբ, այդ թվում նաև երկու մայրաքաղաքների միջև ուղիղ ավիահաղորդակցության հաստատմամբ։ Այդ համատեքստում հաջող օրինակ է ամառային ամիսներին Երևանից Բուլղարիա ծովափնյա քաղաքներ ուղիղ չվերթների իրականացումը։ Բարձր եմ գնահատում նաև բուլղարական կողմի աջակցությունը Պարսիստոց Սևծով միջազգային տրանսպորտային և տարածքի միջանցքի ստեղծման գործընթացին։ Մեզ համար առանձնահատուկ հետաքրքրություն է ներկայացնում համագործակցության խորացումը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, տրանսպորտի, գյուղատնտեսության, առողջապահության, կրթության, մշակույթի, զբոսաշրջության և բազմաթիվ այլ բնագավառներում։ Գովունակություն եմ հայտնում նաև կրթության և գիտության, ինչպես նաև մշակույթի ոլորտներում համագործակցության համապատասխան ծրագրերով հաստատված միջոցառումներին, այդ թվում հայաստանցի ուսանողներին Բուլղարիայի բուհերում կրթության արդյունավետ կազմակերպման համար։ Վստահ եմ, որ առաջիկայում հնարավորություն կունենանք նաև նոր ազդակ հաղորդել և խորհրդարանական դիվանագիտությանը և տնտեսական ու գիտատեխնիկական համագործակցության հարցերով հայ-բուլղարական միջկառավարական հանձնաժողովի աշխատանքների։ Ամփոփելով, ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Բուլղարիայի իմ թանկագին բարեկամ և հերատես պետական գործիչ, միջազգային հեղինակություն վայելող նախագահ Ռադևին հայկական պատվիրակության ցուցաբերած ջերմ ընդունելության համար և վերահաստատել իմ պատրաստակամությունը, որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, շարունակել ջանքերը Հայաստանի և Բուլղարիայի միջև համագործակցության ընդլայնման ուղղությամբ։ Շնորհակալություն։ Благодаря. Това изявлението за преста приключи.